Ազգային երաժշտական գործիքներով այս երիտասարդները ազգային պարեղանակ են նվագում հայ ազգային երաժշտարվեստի բացարձակ հեղինակություն դուդուկահար Վաչե Հովսեփյանի ծննդյան 100-ամյակին նվիրված միջոցառմանը։ Մի քանի շաբաթ առաջ մեկնարկած մրցույթի ժամանակ նրանք բազմիցս լսել ու արդեն հավաստիացել են, այսօր ոչ թե պարզապես երաժիշտ են բեմին կանգնած, այլ դուդուկի դեսպաններ անցյալի եւ ապագայի միջև։ Վաչե Հովսեփյան երևույթը մի բարձրագույն նշաձող է ազգային փողային նվագարանների կատարողական արվեստի պատմության մեջ եւ իհարկե չենք կարող չանդրադառնալ մեծ վարպետի Հարամյա Հոբելյանին, չանցկացնել բազմաթիվ միջոցառումներ եւ այդ թվում համահայկական մրցույթ փառատոն։ Մրցույթ փառատոնի շրջանակում մի քանի տասնյակ երաժիշտներ երկօրյա լսումների փուլ էին անցել։ Նրանց գնահատող հանձնախմբի անդամներն այն երաժիշտներն էին, որոնց կատարումները լսելով նվագել էին սովորել։ Հանրապետության ժողովրդական արտիստ Գևորգ Դաբաղյան, վաստակավոր արտիստներ Կամո Սեյրանյան, Արմեն Գրիգորյան, վարպետ դուդուկահարներ Վահան Հարությունյան, Արտակ Ասատրյան։ Սա ոչ թե դատող, այլ գործակցող հանձնախումբ էր։ Հրաշալի էր տպավորությունները, տարբեր տարիքային խմբում կային անակնկալներ, շատ լավ երեխաներ, պայծառ, իրենց չարաճճի դեմքով, իրենց պայծառ աչքերով եւ իրենց դուկդուկներ իրենց նման փայլում էր։ Կարծում եմ, որ ամեն տարի պետք է այդ մասշտաբը թափը մեծացնել, որտեղ Հայաստանը դուդուկի կենտրոնն է, արմատը Հայաստանում է դուդուկի եւ ամբողջ աշխարհը նայում է մեզ եւ մեծ սպասելիքներ ունեն Հայաստանից։ Հանձնախմբի ընտրած մասնակիցները մրցույթ փառատոնի փակման արարողությանը, մեծ վարպետ ուսուցչի անունը կրող միջոցառմանը, նրա գործը շարունակողների, նրա ընտանիքի անդամների առաջ ելույթ ունենալու պատիվն ունեցան։ Մեր տանը յուրաքանչյուր շարժ, յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր սեղան, որը դրվում էր, միշտ սկեսուրս ասում էր, այ Վաչեն էսպես կուզեր, այ Վաչեն էսպես կաներ, այ Վաչեն կասեր սա էսպես, ես սկզբում զարմանում էի, ինչքան տարված է ինքը, բայց հետո փոխարինվեց մեզ, ու մենք ամեն ինչ անում ենք, ինչպես ամուսինս էր ասում, ապրենք այնպես, որ հանկարծ մեր հետևից բան չասեն, որովհետև առաջինը հայրս կվիրավորվի։ Այսօր արդեն պատանի դուդուկահարներն իրենց ուսուցիչներից են լսում, նոտաները պիտի լինեն մաքուր, հնչողությունը հստակ, առաջինը, բայց ոչ միայն այն պատճառով, որ համերգը Վաչե Հովսեփյանի Հոբելյանին է նվիրված։ Վաչե Հովսեփյանը մեր բոլոր ժամանակների հրաշալի վարպետ դուդուկահարն է եղել եւ կա, ումից տարբեր սերունդներ սովորել են շատ բաներ, շատ դասեր եւ Վաչե Հովսեփյանը այսօր էլ կա մեր կյանքում եւ մեր համար շատ պարտավորեցնող է եւ կարծես մեզ թվում է թե Վաչե Հովսեփյանը լսում է այս ամենը, տեսնում է երկնքից եւ մեզ տալիս է իր խորհուրդները եւ իր բարի ժպիտով նայում է այս հրաշալի երեխաներին։ Այս երեխաներին բեմում տեսնելու համար դահլիճում դուդուկի բազմաթիվ սիրահարներ են, ընդ որում ոչ միայն Հայաստանից։ Արթուր Դեմիրճյանը 33 տարի բնակվում է Գերմանիայում, նրա հիմնադրած ընկերությունը զբաղվում է դուդուկի վաճառքով, ասում է, ձգտում է հայկական արմատներով այս երաժշտական գործիքի ճյուղերը աշխարհին հասցնել։ Դուդուկը եւ հայկական մեղեդին, հայկական մշակույթը արտերկրում բնակվող յուրաքանչյուր հայ համար, համ Հայաստանում, բայց մանավանդ եւս արտերկրում շատ կարեւոր առավելություն ունի, որը որ կապում է արտերկրի բնակչին հայրենիքի հետ, շատ էմոցիոնալ պահ է դա եւ հենց մանավանդ դուդուկը շատ երկար տարիներ հետաքրքրվում եմ արտիստներով, գործիք պատրաստող վարպետներով եւ ընկերական շրջապատ ունեմ այդ ոլորտում եւ տեղեկացել եմ սոցիալական ցանցերից այս փառատոնի մասին։ Ծերունների երկխոսության ակնկալիքով կազմակերպված այս միջոցառումը եզրափակվում է վաստակաշատ երաժիշտների, հանձնաժողովի անդամների եւ սկսնակ դուդուկահարների մրցույթի մասնակիցների համատեղ կատարումով։ Երկխոսությունը հաջող էր, կարծում են կազմակերպիչները, վստահեցնելով, որ մրցույթ փառատոնը կդառնա ամենամյա։ Արուսյակ Կապուկչյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։